Բարի երեկո, եթերում զինուժն է։ Բանակային շաբաթն ամփոփող թեմաների մասին նախամառոտ։ Աշխատանքային այց Ռուսաստանի Դաշնություն, նախարար Պապիկյանը ներկայ է գտնվել միջազգային բանակային խաղեր 2022 մրցաշարի բացմանը և հանդիպել Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հետ։ Բանակային խաղերին ակտիվորեն ներգրավված են հայ զինծառայողները, եւս մեկ հատուկ ռեպորտաժ Մոսկվայից։ Հերթական անգամ ոչ միայն մասնակից, այլև հյուրընկալող երկիր հանդիսավորությամբ մեկնարկել են նաև միջազգային բանակային խաղերի հայաստանյան մրցումները խաղաղության մարտի 2022-ը։ Անդրադարձ հայրենիքի նորօրյա պաշտպանների ծառայողական առօրյային նորակոչիկները քայլ առ քայլ սերտում են այն ամենն, ինչ անհրաժեշտ է մարտունակ զինվոր դառնալու համար։ Եվ այսպես, այս շաբաթ Ռուսաստանում հանդիսավորությամբ ազդարարվեց միջազգային բանակային խաղերի մեկնարկը։ Բացման արարողությանը և Մերձմոսկովյան Պատրիոտ կենտրոնում կազմակերպված Բանակ 2022 ռազմարդյունաբերական ցուցահանդեսին ներկայ է նաև Հայաստանի պաշտպանության նախարարը։ Աշխատանքային այցի շրջանակում Սուրեն Պապիկյանը հանդիպել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հետ, որի ընթացքում քննարկվել են երկկողմ ռազմական գործակցությանն առնչվող հարցեր։ Армения, военнослужащие Армении, грозный соперник, способный навязать упорную борьбу. Орва Грхавор Шарахрапараков անցնում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայացուցչական քարյակը, սա թվով արդեն 8-րդ միջազգային բանակային խաղերի բացման հանդիսավոր արարողությունն է։ Երբ բոլոր թիմերն արդեն շարված են, պատվիրակություններն ըստ ղեկավար կազմերի զբաղեցնում են իրենց տեղերը, բոլորին ողջունելու է գալիս Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Благодарю вас, дамы и господа, уважаемые зарубежные гости. Ողջույնի խոսքում Վլադիմիր Պուտինը կարևորում է միջազգային բանակային խաղերի, ինչպես նաև զուգահեռաբար անցկացվող ռազմարդյունաբերական ցուցահանդեսի դերը, սա ռազմական համագործակցության և անվտանգային միասնական միջավայր ստեղծելու նոր հնարավորությունների հարթակ է։ Приветствую вас на открытии. Ողջունում եմ ձեզ Բանակ 2022 միջազգային ռազմատեխնիկական ֆորումի և բանակային միջազգային խաղերի բացմանը։ Մենք ուրախ ենք հերթական անգամ Ռուսաստանի Պատրիոտ կենտրոնում հյուրընկալել պաշտպանական ոլորտի ներկայացուցիչներին, ռազմական փորձագետներին։ Բոլորիդ մաղթում եմ արդյունավետ աշխատանք և հաջողություններ բանակային խաղերում։ Ռուսաստանի նախագահն իր ելույթը եզրափակում է մեկնարկային ակորդով, ազդարարելով երկու լայնածավալ միջոցառումների սկիզբը՝ միջազգային բանակային խաղերի և Բանակ 2022 ռազմատեխնիկական ցուցահանդեսի։ Հանդիսականների առաջին շարքում մասնակից պետությունների զինված ուժերի առաջին դեմքերն են՝ նախարարներ, գլխավոր շտաբի պետեր, տեղակալներ, առանձին զորատեսակների հրամանատարներ։ Մերձմոսկովյան Պատրիոտում է նաև Հայաստանի պաշտպանության նախարարը։ Նախարար Պապիկյանն առաջին հերթին շրջում է ռազմարդյունաբերական խոշոր տաղավարներում, հանդիպում առաջատար ընկերությունների ղեկավարների հետ, քննարկում համագործակցության նոր հնարավորություններին վերաբերող հարցեր։ Նախարարի գլխավորած պատվիրակության ուշադրության կենտրոնում ամենատարբեր զինատեսակներն են՝ հրթիռային համակարգերից մինչև ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած անօթաչու թռչող սարքեր։ Յուրաքանչյուրի տեխնիկական բնութագիրն առանձին ու մանրամասը ներկայացվում է պաշտպանության նախարարին։ Ընտրությունն ու որոշումները կկայացվեն ներկայացված ամբողջ զինանոցն ուսումնասիրելուց հետո։ Այս ուղղությամբ բազմաթիվ քայլեր են կատարվում, ամենակարևորը նաև ռազմատեխնիկական ֆորումին մեր մասնակցությունն է, թե ռուսական և թե օտարերկրյա մի շարք ընկերությունների հետ մեր քննարկումները, նորագույն տեխնիկայի հետ ծանոթացումը, որոնց շուրջ մեր գործընկերները կաշխատեն։ Փակ և բաց հանդիպումներ Պատրիոտ կենտրոնի ամենատարբեր տաղավարներում։ Սուրեն Պապիկյանը հանձնարարականներ է տալիս պատասխանատու ստորաբաժանումների ղեկավարներին հետագա քննարկումները շարունակելու ուղղությամբ։ Պապիկյան Շոյգու հանդիպումը նույնպես կայանում է Պատրիոտ կենտրոնում։ Հայաստանի և Ռուսաստանի պաշտպանության նախարարները քննարկում են առաջին հերթին տարածաշրջանային անվտանգությանն ու կայունությանը վերաբերող հարցեր։ Հարգելի Սուրեն Ռաֆիկի, ուրախ եմ, որ ժամանակ և հնարավորություն գտաք այցելելու Մոսկվա։ Մենք քննարկելու շատ բան ունենք։ Կան ավանդական հարցեր, որոնք վերաբերում են մեր ռազմատեխնիկական և ռազմական համագործակցությանը։
եւ իհարկե հարցեր կապված Լեռնային Ղարաբաղում տեղակայված մեր խաղաղապահ զորախմբի գործունեության հետ։ Ինչպես եւ դուք նախկինի պես վստահ ենք, որ գլխավոր կայունացնող գործոնը հրադադարի ռեժիմի պահպանումն է շփման գծի ողջ երկայնքով։ Երկրորդ անգամն է, որ հանդիպում ենք տարվա ընթացքում։ Դա ինքնին վկայում է հայ-ռուսական ռազմական փոխգործակցության բարձր մակարդակի մասին։ Մենք բարձր ենք գնահատում հայ-ռուսական ռազմական փոխգործակցության ներկայիս մակարդակն ու այն դերակատարումը, որը ստանձնել է Ռուսաստանի Դաշնությունը Հարավային Կովկասում։ Սուրեն Պապիկյանը ռուսաստանցի պաշտոնակցին ներկայացնում է հայ-ադրբեջանական սահմանին եւ Արցախում վերջին շրջանում արձանագրված զարգացումները, ընդգծելով, որ իրադրությունը շարունակում է լարված մնալ։ Կողմերը կարևորում են իրադրության հետևողական ու շարունակական կայունացման ուղղությամբ քայլերի ձեռնարկման անհրաժեշտությունը, շեշտադրելով Արցախում խաղապահ առաքելություն իրականացնող ռուսական զորախմբի դերակատարությունն այդ հարցում։ Քննարկել ենք ռազմատեխնիկական համագործակցության ուղղությունները, ռազմավարական ուղությունները եւ իհարկե Արցախում տեղի ունեցող վերջին իրադարձությունները ու ամենակարևորը մի շարք հարցեր, որոնք վերաբերում են մեր համատեղ պլաններին, որոնց մասին իհարկե խոսել չեմ կարող։ Ռուսաստանը անվտանգային հարցերի շուրջ քննարկումների եւս մեկ հարթակ է ստեղծել մեզ Մոսկովյան այս կենտրոնում։ Միջազգային անվտանգության հոբելյանական 10-րդ Մոսկովյան համաժողովն է, որին ներկա են մի շարք պետությունների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարներ, բարձրաստիճան զինվորականներ։ Այստեղ նույնպես գլխավոր թեման միասնական անվտանգային միջավայրն է, նոր մարտահրավերների դեմ պայքարը։ Հարան նախարար, տանգային բիատոնի ազնակազմի թիմը ձեր ամանով շարվածած։ Համաժողովից Սուրեն Պապիկյանն անմիջապես ուղևորվում է միջազգային բանակային խաղերի անցկացման վայր, մասնավորապես տանգային բիատլոն մրցույթի զորավարժան, որտեղ հայ տանկիստները մրցութային ելույթներին ընդառաջ ամենօրյա մարզումներ են իրականացնում։ Նախարարը հաջողություններ է մաղթում հայ զինծառայողներին առաջիկա մրցելույթներում։ Բանակային խաղերին ներգրաված հայկական պատվիրակության ղեկավար կազմը պաշտպանության նախարարին զեկուցում է իրականացված աշխատանքների, ինչպես նաև տղաների մարզավիճակի մասին, վստահեցնելով, որ անձնակազմը ջանք չի խնայում բարձր մակարդակով մասնակցելու համար։ Եվ վերջում նախարարը շրջում է բարեկամության տանը։ Ուշադրության կենտրոնում բնականաբար հայկական տաղավարն է, որի հիմնական խորհուրդը, հաշվի առնելով միջոցառման ռազմական բնույթը, մեր բանակի պատմությունն է, հնագույն ժամանակներից մինչև մեր օրեր։ Ի դեպ, սա նույնպես բանակային խաղերի մրցութային կարևոր ճակատներից մեկն է։ Դավիթ Դավթյան, Ներսես Իվանյան, Զինուշ, Ռուսաստանի Դաշնություն, Մերձ Մոսկովյան, Ալաբինո։ Միջազգային բանակային խաղեր մրցաշարն իր ձևով եւ բովանդակությամբ առանձնահատուկ է Հայաստանի համար։ Պատճառն այն է, որ արդեն 5-րդ տարին անընդմեջ մեր երկիրը հանդես է գալիս ոչ միայն որպես մասնակից, այլ նաեւ հյուրընկալող պետություն։ Խոսքը խաղաղության մարտիկ մրցույթի մասին է, որն այս շաբաթ հանդիսավորությամբ մեկնարկեց Դիլիջանում, Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում։ Մասնակից երկրների հավաքական թիմերը հաջողությամբ անցել են մի քանի մրցափուլերով եւ հաղթական տրամադրությամբ շարժվում են առաջ։ Օգոստոսի 15-ին միջազգային բանակային խաղեր 2022-ի կազմակերպիչ եւ հյուրընկալող բոլոր երկրներում ազդարարվեց մրցումների մեկնարկը եւ բարձրացվեցին բանակային խաղերի դրոշները։ Հայաստանը դարձել է միջազգային բանակային խաղերի կազմակերպիչ շնորհիվ խաղաղության մարտիկ մրցաձևի եւ արդեն 5-րդ տարին անընդմեջ այս մրցումն անցկացվում է Հայաստանում։ Ողջունելով մրցույթի մասնակիցներին, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-մայոր Էդվարդ Ասելյանը վստահություն հայտնեց, որ թիմերը կցուցադրեն արհեստավարժություն, մարտական եւ մարտավարամասնագիտական պատրաստության բարձր աստիճան։ Շնորհավորում եմ 8-րդ միջազգային բանակային խաղերի մեկնարկի կապակցությամբ, որի շրջանակում անցկացվում է խաղաղության մարտիկ մրցաձևը։ Ուրախ ենք Հայաստանում տեսնել մրցաձևի ավանդական մասնակիցներին։ Բոլորին մաղթում եմ հաջողություններ եւ վստահ եմ, որ մրցումների ընթացքում թիմերը կցուցադրեն իրենց արհեստավարժությունը, մարտական պատրաստությունն ու տակտիկական վարպետությունը։ Գլխավոր շտաբի պետը վստահություն հայտնեց, որ Հայաստանում խաղաղության մարտիկը կդառնա մարտական եղբայրության տոն, կնպաստի միջազգային համագործակցության ամրապնդմանը։ Խաղաղության մարտիկ 2022 մրցույթին մասնակցում են Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի հանրապետությունների զինված ուժերի ներկայացուցիչները։ Զինծառայողների ռազմամասնագիտական վարպետության խաղաղության մարտիկ միջազգային մրցույթն անցկացվում է միջազգային բանակային խաղեր մրցաշարի շրջանակում ԱՊՀ մասնակից պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի որոշմամբ եւ Ռուսաստանի պաշտպանության նախարարության ու ԱՊՀ մասնակից պետությունների պաշտպանական գերատեսչությունների երկկողմ համագործակցության պլանների համաձայն։
Սրտան շնորհավորում եմ 8-րդ միջազգային բանակային խաղերի բացման կապակցությամբ, խորին շնորհակալություն եմ հայտնում Հայաստանին այն կազմակերպելու համար։ Առաջին անգամը չէ, որ այսպիսի միջոցառման եմ մասնակցում, և վստահ եմ, որ մրցումների մասնակիցները կծավալեն անզիջում պայքար, մրցավարները կդատեն ազնվորեն և կասկած չունեմ, որ կհաղթի ուժեղագույնը։ Մրցույթի ծրագիրը 10 օրյա է և ներառում է ատլետ ռազմամարզական մրցույթը, մարտական պատրաստության առարկաների, պրոֆեսիոնալ և դիպուկահար մրցույթները, էրուդիտ ինտելեկտուալ և կավալեր տաղանդերի գրական գեղարվեստական և պարային ստեղծագործական մրցույթները։ Բացի այդ, ստեղծագործություն արտամրցութային անվանակարգի շրջանակում զինծառայողներն իրենց ունակությունները կցուցադրեն երգերի, պարային համարների կատարմամբ և բանաստեղծությունների ընթերցմամբ։ Ավանդաբար մրցաձևն անցկացվում է 5 փուլերով, որոնց ընթացքում մասնակիցներն ցույց են տնում իրենց ուժերը մարտական պատրաստությունից, ֆիզիկական պատրաստվածությունից, ինչպես նաև գիտելիքները պատմությունից, աշխարհագրությունից և մշակույթից։ Պետք չէ մոռանալ, որ փոխադարձ հարգանքը լրջագույն դեր է խաղալու մրցաձևի ամբողջ ընթացքում։ Ձեզնից յուրաքանչյուրի հաղթանակը մեր ընդհանուր հաղթանակն է։ Նախապատրաստական աշխատանքները մեկնարկել են 2021-ի սեպտեմբերից։ Նախ անցկացվել է համաբանական երրափուլ մրցույթ, ընտրվել է զինված ուժերի հավաքական թիմը, ապա համապատասխան ծրագրով անցկացվել են մարզումները։ Այս տարի մրցաձևի փուլերում տեղի են ունեցել որոշակի փոփոխություններ։ Ունենք Կավալեր Սուդարենա մրցափուլ, անցյալ տարի մրցումային էր, այս տարի մրցումային չի, բայց միևնույն ժամանակ այդ փուլը անցկացվելու և պետք է ընտրվեն լավագույնները։ Փոփոխություն եղել կողմնորոշում տեղանքում մրցափուլն է դուրս եկել, ընդհանուր մնացածը մնացել են նույնը, անվանումներն է փոխվել, օրինակ ատլետը փոխվել է ռատնիկ անվանումը։ Խաղերի բացման հանդիսավոր արարողության հենց հաջորդ օրը մեկնարկեցին մրցումները։ Առաջինը ատլետներ, վազք 100 մետր, ձգումներ պտտաձողի վրա, նռնակի նետում և միասնական արգելակոտու հաղթահարում։ Настроение, как говорится, боевое. Տրամադրությունը մարտական է։ Մրցաձևի անցկացումը հիանալի կազմակերպելու համար ուզում եմ շնորհակալություն հայտնել հյուրընկալող երկրին և հայ սպաներին։ Մրցումները նոր-նոր են սկսվել, արդյունքների մասին դեռ վաղ է խոսել, բայց սպասումները դրական են, բոլորն են ձգտում հաղթանակի։ Նույն օրը անցկացվեց նաև ատլետ մրցման նռնակին նետում վարժությունը։ 3 թիրախների ուղղությամբ նռնակ են նետում բոլոր մասնակիցները։ Միավորները կախված են թիրախի հեռավորությունից ու դիպուկ նետումից։ Մրցաձևերում հաշվի են առնվելու ինչպես անհատական, այնպես էլ թիմային միավորները։ Կարծում եմ, արդար պայքար կլինի, մրցավարներն էլ ազնվոր են կդատեն։ Բնականաբար եկել ենք հաղթանակի համար, լավ ենք պատրաստվել, 100 մետր վազքի արդյունքներից այնքան էլ գոհ չեմ, իսկ նռնակի նետման փուլում բարձր միավորներ հավաքեցի, բոլորս հավասար պայմաններում ենք, թող հաղթի ուժեղագույնը։ Հարյուր մետր վազքին հաջորդեցին արգելակոտու հաղթահարումը, ձգումները պտտաձողի վրա և հրումները գետնից։ Այստեղ կարևոր են ոչ միայն ֆիզիկական տվյալները, այլև կամքի ուժն ու թիմային ոգին։ Արագ է պետք գործել, բայց առանց տապողականության։ Յուրաքանչյուր թեկուզ աննշան սխալի համար թիմից կանցվելու են տուգանային միավորներ։ Շատ թեժ պայքարը ընթանում, մեր մրցակիցները բավականին պատրաստված են, տարեստարի մեկ արդեն մասնակցում է 5-րդ անգամ Հայաստանի Հանրապետություն տվյալ միջոցառմանը, տարեստարի արդյունքները բարելավում են և բոլոր թիմերը արժանի մրցակից են մեր զինծառայողների։ Իսկ օգոստոսի 18-ին խաղաղության մարտիկ մրցույթի բոլոր մասնակիցները մայրաքաղաքում էին Մայր Հայաստան թանգարանում։ Արցախյան ազատագրական պայքարի պատմությանը հայրենական մեծ պատերազմին հայ ժողովրդի մասնակցության մասին տեղեկանալուց հետո թանգարանի սրահում տեղի ունեցավ էրուդիտ ինտելեկտուալ մրցույթը։ Այստեղ չենք ստուգում ֆիզիկական պատրաստությունը կամ արհեստավարժությունը, այլ միմիայն ինտելեկտը, մեծ հայրենականին ու երկրորդ աշխարհամարտին վերաբերող գիտելիքները եւ այլն։ Այս տարի ավելացրել ենք աշխարհագրության եւ համաշխարհային գրականության ու մշակույթի թեմաները։ Հայրենական մեծ պատերազմի պատմությունը միավորում է այն 4 երկրների ժողովուրդներին, որոնք այս տարի մասնակցում են խաղաղության մարտիկ մրցաձևին։ Խաղաղության մարտիկ մրցաձևի շրջանակում կա եւս մեկ մրցույթ, համալիր վարժություններ, կրոսավազ քրացուկությամբ, դանակի ու նռնակի նետմամբ, ռազմաբժշկական մրցույթ եւ այլն։ Առաջիկա փուլերի, հաղթողների պարգեվատրման ու խաղաղության մարտիկի փակման արարողության մասին զինուժի հաջորդ թողարկմանը։ Զավեն Մաթևոսյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։
Կրկին տեղափոխվենք Մոսկվա, որտեղ մեր գործընկերները հետևում են միջազգային բանակային խաղերի ընթացքին։ Տարբեր մրցաձևերում, այդ թվում բոլորին հայտնի ու դիտարժան տանկային բիատլոնում արդեն մի քանի օր է ուժերն են չափում մասնակից պետությունների տանկիստ զինծառայողները։ Անցնող շաբաթվա անցուդարձը բանակային խաղերի էպիկենտրոնից ներկայացվող ռեպորտաժում։ Первый экипаж команды Республики Армения. Բանակային միջազգային 8-րդ խաղերի ամենասպասված եւ ամենադիտարժան մրցույթը մեկնարկում է հայկական թիմի ելույթով։ Հայաստանն առաջին քարյակում է։ Միանմարի, Սիրիայի, Լաոսի թիմերի հետ հայ տանկիստները պայքարում են լավագույն արդյունքի համար։ Օցաձև արգելագոտին հաղթահարելուց անմիջապես հետո տեխնիկան լիցքավորում են ու պատրաստվում հրաձգության։ Պուլեմյոտ ՊԿՏ վիստրիալ։ Հայկական բանակի ժամկետայիններն են տանկը գործի դնում, կրակվարում, անցնում բարդ երթուղին։ Հերթական արգելագոտին մոտ 2 մետր խորությամբ ջրային ավազանն է։ Անհրաժեշտ է այնպիսի արագությամբ անցնել արգելագոտին, որպեսզի հնարավոր լինի շարունակել ճանապարհը։ Итак, преодолел препятствие. Брод сейчас экипаж Армении продолжает движение. Եվ այսպես մի քանի արգելքներ, որոնք բավականին կազմակերպված ձևով հայկական թիմը հաղթարում է։ Այստեղ մեր դեմ են գործում միայն ժամանակը, որոշակի տեխնիկական դադարները, տուգանային շրջանները։ Сейчас преодолевает штрафной круг, остается совсем немного. Առաջին ելույթն ավարտված է։ Տանկիստների երկրորդ հաշվարկն է սպասում իր հերթին։ Եվս մի քանի օր եւ մեր մյուս տղաներն են դեղին տանկը փորձելու արագորեն հասցնել վերջնագից։ Եվ այժմ այստեղ նույնպես դժվարությունները քիչ չեն, որոշ թիրախներ խոցում են, որոշները բաց թողնում։ Fire загорелся. Ну что ж, браво. Браво, командир танка. Առաջին տանկը մնում է, հայկական թիմը երթուղին շարունակում է պահեստային տեխնիկայով։ 3 շրջաններից վերջին 2-ն արդեն թիմն առավել քան ճշգրտորեն է անցնում։ Առաջին հորիզոնականում հայտնվել ցավոք չհաջող բադրում կարողությունները ցերեկային ու գիշերային ժամերին անցնելով արգելագոտիներով հագեցած երթուղին ու կրակելով ականանետից նռնականետից։ Այս մրցույթի արդյունքներն ավելի ուշ հայտնի կլինեն մի քանի փուլից հետո։ Տանկային հրետանային հարթակում դժվարություններն ամենուր են, միջդեռ մշակութային բանակի բեմը միայն ծափեր է հավաքում։ Հայ արտիստներն ամեն օր գրավում են հանդիսատեսին ու արժանանում բարձր գնահատականների։ Պատերազմի մասին գրված երգը միանգամից հայտնվում է մրցավարների ուշադրության կենտրոնում, հատուկ հյուրն է ընդգծում Գևորգ Դավթյանի մաքուր և զգացմունքային կատարումը։ Երբ բեմ բարձրացավ հայ մասնակից Գևորգ Դավթյանը, աչքիս առաջ հայտնվեց այն պատկերը, թե ինչպես էր տատիկս լսում Շալապինի կատարումները, և ապակիները դղրդում էին, նա հիացած լսում էր։ Այդպիսի ուշադրությամբ այսօր ես էի հիանում Գևորգի հզոր կատարողականությամբ, տպավորված եմ այս մրցույթով։ Իհարկե շատ զարմանալի էր, որ Շալապինի հետ համեմատեցին, ամեն դեպքում շնորհակալ եմ։ Կարծում եմ, այդ մի կարծիքը բավական է արդեն, մնացածն էլ տեսնենք ինչ կստացվի։ Հայաստանն այս մրցույթին ներկայացել է վոկալ, երաժշտական և խորեոգրաֆիկ մրցափուլերի պրոֆեսիոնալ մասնակիցներով։ Երաժիշտները նույնպես բարձր գնահատականի են արժանանում, հատկապես երբ հնչեցնում են հայտնի ստեղծագործություն երաժշտական նոր մտահղացմամբ և գործիքակազմով։ Մի քիչ նորովի էինք ներկայացրել ամեն ինչ, հետո այսինքն այն ստեղծագործությունները, որոնք միշտ ստանդարտ ձևով ու ազգային գործիքով էին ներկայացվում մեր կողմից, ներկայացվել էր ավելի նոր գործիքներով, նոր մոտեցմամբ։ Եվ մեր պարային աստղերը, զինված ուժերի երգի և պարի համույթի քարյակը Մոսկվա է բերել մի քանի պարային համարներ, որոնք ներկայացնում են մեր ազգային նկարագիրը, մեր մշակույթը, մեր հարուստ պարարվեստը։ Այս տարվա ամենացնցող կատարումն այս բեմադրությունն է, որի պատրաստությունն ու ամբողջական պատկերը ստանալը տևել են ամիսներ։ Պարային փառատոնը վերջացավ, այսօր վերջի փուլն էր, շատ լավ ելույթ ունեցան, ունենք արդեն 2 առաջին տեղ, 2 դուետներից առաջին տեղն են գրավել, մենք ընդեղ ունենք կատակ պար մի հատ Խաչիկն ու Վաչիկը և
ժամանակակից խորեգրաֆիա, հիմա տեսնենք ես սրանից ինչ կստանանք։ Մշակութային բանակ մրցույթը եզրափակվում է բարեկամության տան ցուցադրությամբ, այստեղ յուրաքանչյուր բանակ իր տաղավարն է առանձնացրել պատմելու, ցուցադրելու իր անցյալի ու ժառանգության մասին։ Այս տարի հայկական կողմը տաղավարը ներկայացել է, կարելի ասել, աննախադեպ հազարաշենի տեսքով, որը որ 6-7 տարի հայկական շինություն է եղել, եւ այստեղ ցուցանմուշները եւ նյութերը արտացոլում են Հայաստանի պատմության զարգացման եւ կայացման մասին։ Բանակային խաղերի պատմության մեջ առաջին անգամ բարեկամության տանը Հայաստանը ներկայացնում է յուրահատուկ տաղավար։ Ամեն մարդ չի կարող ամեն տարի այցելել Հայաստան եւ հիանալ այդ երկրի մշակութային հարուր ժառանգությամբ։ Եվ այս հրաշալի ցուցադրությունը լավագույն հնարավորությունն է մի քանի րոպե Հայաստան տեղափոխվելու, հայկական մեղեդիները լսելու, հնագույն պատմության էջերը թերթելու։ Մենք պարզապես հիացած ենք։ Մշակութային բանակ մրցույթը շարունակվում է, հաջորդ փուլերն առջևում են եւ հաղթողները հայտնի կլինեն մեկ շաբաթ անց։ Այդուհանդերձ արձագանքներն արդեն իսկ հաղթական են։ Մասնակցել են եւ գործիքային ժանրում եւ վոկալ եւ խորեոգրաֆիկ։ Մեր մասնակիցները բավականին լավ պատրաստված են եւ փայլուն ելույթներ են ունեցել, ինչը կարող եմ ասել նաեւ մյուս թիմերի մասին, բոլորը շատ լավ պատրաստված մասնակցում են նշված միջոցառմանը։ Եվ այսպես բանակային միջազգային խաղերի ավարտին մնաց ուղիղ 1 շաբաթ։ Մինչև այդ մասնակից թիմերը կշարունակեն պայքարն ու կձգտեն զբաղեցնել պատվավոր հորիզոնականներ։ Օգոստոսի 27-ին կհնչեն հաղթողների անուններն ու կհանձնվեն պարգևները։ Դավիթ Դավթյան, Ներսես Իվանյան, Զինուշ, Ռուսաստանի Դաշնություն, Մերձ Մոսկովյան, Ալաբինո։ Համարային զորակոչի ընթացքում զինված ուժերի շարքերը համալրած նորակոչիկներն աստիճանաբար ընտելանում են զինվորական կյանքին և փորձում օրեցօր ավելի լավ սրտել բանակային կարգ ու կանոնը։ Տղաները մի քանի շաբաթ էին չբանակում են, սակայն վստահորեն տրամադրված են ծառայությանը և քաջկիտակցում են իրենց ուսերին դրված կարևոր պատասխանատվությունը։ Նորակոչիկ Բաղրամյան, ես եմ, շարքից դուրս գալ 3 քայլ, լսում եմ։ Զորակոչին հաջորդող ամիսներն ուսումնական զորամասում խիստ հագեցած են։ Մարտական փորձառություն ունեցող սպաներն առաջին մարզումներն են անցկացնում հայրենիքի նորընծա պաշտպանների հետ։ Զինվորները սովորում ու հղկում են շարային կեցվածքը, քայլքն ու ողջունի կարգը, պատրաստվելով զինվորական երթման հանդիսավոր արարողությանը։ Պատրաստվում եմ 2 տարի պատվով ծառայել հայրենիքիս, ու հենց դրա համար էլ զորակոչվել եմ հայոց բանակ։ Կարծում եմ, որոշապով կօգնեմ հայրենիքիս եւ իմ մասնագիտության եւ իմ լավ ծառայության միջոցով։ Հպարտ եմ, որ հայ զինվոր եմ, ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, մեծ պատվով ու փառքով կատարելու եմ իմ պարքը, վերադառնամ ծնողներիս, ընտանիքիս։ Ամնամարզական կեցված, ընդունի գործիքին։ Շարային քայլքի ուսուցումից հետո նորակոչիկներն անցնում են ֆիզ պատրաստությանը։ Մարզական գործիքների վրա կոփում են մարմինը ֆիզիկապես ամուր կազմվածք ձեռք բերում, ինչը ևս պակաս կարևոր հատկանիշ չէ լավ զինվորական դառնալու համար։ Բանակում ինչ որ պատկերացնեք նույն ձևեր, ընդանուր առօրյան։ Հենց առաջ օրվա այս որ եկել ենք, միանգամից սկսել ենք պատրաստվածությունը, կոփվածությունը շատ կարևոր է զինվորի կյանքում, քանի որ շատ տեղեր պետք է գալիս, եղանակային պայմաններն է կապչունի։ Մենք մեր դեմ տրված խնդիրը կատարում ենք լիարժեք։ Նորակոչիկների մարտական ոգին բարձր է, հոգեպես գոտեպնդված են եւ անկախ բոլոր դժվարություններից հաստատակամ են հայրենիքին անունացոր ծառայելու հարցում։ Ինչ պետք է թերանանք ոչ մի ձև, մեկը ես ինքս փորձում եմ այնպես անել, որպեսզի չլինի ոչ մի բացթողում, կարողանամ պաշտպանել ընկերներիս առաջին հերթին ու ընտանիքս իհարկե։
Հրաշարքում գտնվողներից ոմանք արդեն տվել են իրենց զինվորական երթումը եւ աստիճանաբար ինտեգրվում են ոչ միայն ծառայողական կանոնակարգին, այլև ծանոթանում են զինվորական մասնագիտությանը։ Անկեղծ ասած, միջև էս ծանոթ չեմ եղել, հոպ մասնագիտությամբ չեմ հետաքրքրվել, այստեղ գալով հասկացել եմ, որ ինքը մեծ պարտականություն է դնում զինվորի վրա, մեծ պատասխանատվություն է, եւ ես հասկանում եմ, որ այդ պատասխանատվությունը ես կրելու եմ։ Լավ հակաօդային պաշտպան դառնալու գլխավոր պայմանն անդադար կրթվել է, հնարավորինս շատ գիտելիք ամբարելն ու սպաների ցուցումները ճշգրիտ կատարելն է։ Ծակաճ գիտակցում է հոպ ուսումնական զորամասի յուրաքանչյուր զինվոր, որն այսօր առաջին քայլերն է անում բանակում։ Պետք է մենք մեր մասնագիտության մեջ փորձենք անել մաքսիմումը, դառնանք ավելի ուժեղ մասնագետներ, պահանջված մասնագետներ, որ հետագայում արդեն ինչ որ եթե խնդիր լինի, կարիք լինի պետությանը մեր հայրենիքին օգնելու, անպայման կարողանանք մեր կարեցածի ու իմացածի չափով օգուտ տանք։ Զինվորական կյանքը հայրենին դեռ փոքրուց է ծանոթ։ Ծնողներն ազգային բանակի սպա են, ինչն էլ ավելի է մեծացնում պատասխանատվությունը։ Ասում է, հարմարվել է առօրյային եւ մեծ նվիրումով է ծառայում։ Ընկերներ ունենք արդեն, իրար հետ ենք անցկացնում ծառայությունը, ավելի հեշտ է այդպես անցնում։ Սպաները ճիշտ է, մի փոքր խիստ են, բայց շատ համբերատար են ու մի բանը մի քանի անգամ նաև լինում է, որ բացատրում են ու օգնում են մեզ, ինչպես մեծ ընկերը մեծ եղբայրը կօգնի իր փոքր եղբորն ու ընկերոջը, այդպես էլ իրենք են մեզ օգնում ու հեշտացնում են մեր ծառայությունը։ Պարոնակ կուրսանտներ, այսօրվա մեր դասը անցկացնելու ենք Վաշտորապայի պարտականությունների ուսուցանումը։ Օրվա կարգացուցակով նախատեսված դասընթացներ են անցկացվում նաև լսարաններում։ Նորակոչիկները բուն մասնագիտությանը ծանոթանալուց զատ ուսումնասիրում են նաև զինվորական ներքին կանոնադրությունը, ծանոթանում իրենց իրավունքներին եւ պարտականություններին։ Դժվար ծառայությանը ինտեգրվող մարդիկ չկան, բոլորը ուզում են ծառայեն հայրենիքին, իրենց երկու տարի պարտքը մատուցեն, փոխհարաբերությունները լավ են զինծառայողների, նորակոչիկների, հաշտ համերաշխ հասկանում են իրար ու համոզված եմ, որ այս կարգով էլ շարունակվելու է իրենց ծառայությունը հետագա։ Ծառայությունը խիստ պատասխանատվություն է, ասում են զինվորները, վստահ են առաջիկա երկու տարիների ընթացքում իրենք կհաջողեն եւ կդառնան լավ զինվորականներ եւ անհրաժեշտության դեպքում անպայման կապահովեն հայրենիքի օթային սահմանների պաշտպանությունը։ Հակաօդային պաշտպանությունը, եթե ոչ ամենակարևոր, ապա ամենակարևորներից մեկն է։ Հակաօդային պաշտպանությունը շատ լուրջ խնդիր է կատարում եւ պատերազմի ժամանակ նույնպես, եւ որպես հակաօդային պաշտպանության մասնագետ կարող եմ ասել, որ իմ առջև դրված բոլոր խնդիրները կկատարեմ։ Կարենի համար հայրենիքին ծառայելը հատկապես սրբազան առաքելություն է։ 44 օրյա պայքարում կորցրել է եղբորը։ Հիմա գիտակցումն է, որ բոլոր զինակիցներով միասին պետք է ծառայեն, պայքարեն ու վարպահեն հայրենիքի համար ընկած տղաների հիշատակը։ Մեր ծառայությամբ մենք պետք է շարունակենք նրանց գործը, հանուն հայրենիքի, հանուն ժողովրդի եւ հանուն բոլոր այն սպաների, ժամկետայինների, բոլոր այն զինծառայողների համար, ովքեր իրենց կյանքը տվեցին հայրենիքի համար։ Նորակոչիկներն ուսումնական զորամասում վստահելի ձեռքերում են։ Մի քանի ամսում զինվորներին այստեղ կրթելու մասնագիտական գիտելիքներ են փոխանցելու 44-օրյա պատերազմի բովով անցած սպաները, որոնք վստահ շեշտում են զորային այս օղակով անցնող յուրաքանչյուր հակաօդային պաշտպան ցանկացած պահի պատրաստ է լինելու պաշտպանել հայրենիքի օթային սահմանները։ Մենք լավ ենք գիտակցում, քաջ ենք գիտակցում, որ հակաօդային պաշտպանության մասնագետը պետքա շատ խելացնի, գրագետ լինի, եւ չկաշկանդվի իր առջև դրված խնդիրը ժամանակին եւ որակով կատարի, եւ մենք բոլորս փորձում ենք ավելին ու ավելին տալ մեր կուրսանտներին, որպեսզի նրանք ժամանակի ընթացքում ավելի շատ կատարելագործվեն եւ դառնան ապագա հոպ կրծեր մասնագետներ։ Լաուրա Մամյան, Վոլոդիա Տերաստվացադրյան, Զինուշ։ Մենք շարունակում ենք ներկայացնել Արցախյան 44-օրյա պատերազմի անմահ հայրենիներին եւ նրանց սխրանքները։ Այս անգամ պատմելու ենք ժամկետային զինծառայող Նարեկ Սարգսյանի եւ նրա հայրիկի պայքարի մասին։ Նարեկն ընդամենը 1 ամսվա զինծառայող էր, ծառայում էր Մարտակերտում։ Զինվորը անմահացել է պատերազմի առաջին օրը, թշնամու դեմ մղած իր հերոսական կռվում։ Տղայի զոհվելուց հետո Նարեկի հայրն է վճռել շարունակել որդու գործը եւ այժմ առաջնագծում մարտական հերթապահությունը իրականացնում։
2020-ի օգոստոսին Արագածավան գյուղի Սարգսյանների ընտանիքում տոն էր, տան միակ տղան զորակոչվել էր ժամկետային ծառայության։ Տոնական սեղանի շուրջ հավաքված բարեկամու Հարազատ ամենքն իր բաժին բարեմաղթանքն ու, որ ամենակարևորն էր, իր բաժին խորհուրդն էր շտապում փոխանցել։ Հետո հայր ու որդի երկար զրույց ունեցան։ Հարությունը հիշում է այդ օրը, որդու հետ շատ հասուն, շատ գաղափարական զրույց ունեցան։ Սինարեկ չան, կարողա դու Ղարաբաղն ես, պատերազմ սկսվի, կյանքում գերի չընգնես, եթե գերի գնգնես, այդ պահը կչողիս, որ գերի պետի ընգնես, պատերազմ անխուսապել էր Ղարաբաղից, սիմյա դեֆայցին վերսա, դու քեզի տրակ ծրա, ես որ կտեսնես մի քանի տղու կյանք կրաս փրգես, ավելի լավ է 4-5 տղու կյանք փրգես, դու զովիս, 4-5 տուն չի մարի, բայց մենակ դոր զովար իմ տունը կմարի, բայց այդ մարդիկ կապրին, ընգերոջդ համար ամեն ինչ էր պատերազմի դաշտում։ Նարեկը երազում էր ռազմական կրթություն ստանալ, ցանկանում էր ընդունվել Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարան։ Հանգամանքների բերումով ընտանիքը որոշ ժամանակով բնակություն է հաստատում Ռուսաստանում և Նարեկի երազանքն այդպես էլ անկատար է մնում։ Նարեկը հայրենիք վերադարձավ արդեն զորակոչային տարիքում։ Հայրենասեր, երաժիշտ էր, սպորտսմեն էր, իր ժամանակ ինքը պրոստակ չէր վատնում, մի բանով զբաղվում էր։ Երաժշտական հետ մեր շվի, դրանց հետո երգը մեր շատ լավ էր երգում, հետո գնաց ու Շուսանդայի, ու բազմաթիվ հաղթանակներ է տարել ինքը միշտ, շատ նվիրված էր ինքը այդ իր սպորտով, բայց չշարունակեց, սա պետք է դա երգի պետական թատրոն է, սա պետք է երգի չէ, ու չհասցրեց երեխան։ Նոր-նոր էր հասցրել հասկանալ, թե ինչու ինքն այստեղ հայրենիքում պետք է լիներ, և թե ինչու հենց Արցախում տեղակայված այս զորամասում պետք է ծառայեր։ Ծնողները հիշում են, որ Արցախը Նարեկի համար հայրենիքը ճանաչելու, հայրենիքը մեկ այլ կերպ զգալու հնարավորություն էր։ Բարձր պատասխանատվությամբ էր ստանձնել հայրենիքի պաշտպանի առաքելությունը և անսահման հպարտ էր, որ հենց Արցախում է ծառայելու։ Մեր պապերը եղել են Մշից ու Արսից։ Այդ երբ մեր այրան մեջ կա, օրեդի դենց էր, Նարեկը ուրիշ տղա էր, ասենք, եթե են ձև ենք դաստիրակի, որ հայրենիքը ավելի կարևոր է, քան ծնողը, այդի 100% ես վստահեմ, որ Նարեկը այդի հասկնում էր, եթե տարաստված ես եմ էի զոհված, Նարեկը սալեմ էր, հաստատ գիտեմ, որ Նարեկը արդեն իմ համար վետ վրեժը կլուծեր։ Ավաղ Նարեկը չհասցրեց հայրենիքի պաշտպանության ճանապարհին իր հերոսական ուղին կերտել։ Նարեկը զոհվեց պատերազմի հենց առաջին օրը։ Սեպտեմբերի 27-ին Մարտակերտում տեղակայված զորամասը հայտնվեց հակառակորդի անօթաչու թռչող սարքի տիրախում։ 28 զինծառայող զոհվեց միանգամից, այդ թվում ժամկետային Նարեկ Սարգսյանը։ Այս ժամանակ ծերաթևին ա եղե այդ շելի միջից են գտե։ Ժամատիսն է հենց 7:30 կանգն է տա։ Ես էլ էտ չելի միջից ես եմ բերել էտ հողը։ Հարությունը դեռևս 90-ականներին համագյուղացի ընկերների հետ բերձոր էր շտապել, մասնակցելու Արցախի պաշտպանության համար մարտերին։ Նարեկը պատերազմի, կռվի ու հաղթանակի մասին զրույցներով էր մեծացել, ու Հարությունը սրտի թրթիրով էր սպասում, որ որդին էլ զինվոր պիտի դառնար, որ որդին էլ պիտի մի օր հայրենիքը պաշտպաներ ու հաղթեր։ Ու հիմա Նարեկի հետքերով Հարությունը առաջնագծում է հավատով, որ որդու բաժին կռիվն ինքը պիտի տա, ինքը պիտի անպայման հաղթի, առայժմ գոնե ինքն իրեն, առայժմ գոնե ցավին հաղթել կարողանա։ Պատերազմից հետո եռամսյա վարժանքներում իրեն ևս ներգրավելու խնդրանքով ներկայացել է զինկոմիսարիատ։ Մտածում եմ, յուրաքանչյուր հայ տղամարդու պարտականությունն է ցեմբոլի զոհված զինվորի ծնող եմ։ Եկել ենք, շինարարություններ ենք կենում, օգնում ենք ես 18 տարեկաններին, խրամատներ ենք սարքում, հերթապահություն ենք կենում, հետ երեխեքն է թողիշնին մեկ քիչ ցածր հանգստանան, մեղ չեն ընդքան, պրոստը կոչ է մենում, որ ես երամսյա հավաքներին թող սաղ մասնակցեմ։
Այս պահին հարությունը մարտական հերթապահություն է իրականացնում Հանրապետության արևելյան ուղությամբ տեղակայված մարտական հենակետերից մեկում։ Խոստովանում է, որ որդու կորստից հետո պարտքի զգացումն ու պատասխանատվության ընկալումներն էլ ավելի են մեծացել։ Այո, տղես մի ամիս էր ծառը։ Եթե տղես ոչ ջեղներ, մի հատ խրամատի տղես կսարկեր։ 5 րոպե էլ 5 պոստիկ կաններ, բայց չհասցրեց։ Համի գոնեմ ինչ կան, կրամ այդ կան կենեմ։ Չկրծակ հետամ տուն, բայց բդեն եմ, ինչ որ մի բան բդեն եմ ես, որ իմանամ, որ իմ տղեն ընդ է հանգիստ է, այդ դրա համար։ Առաջնագծում կմնա այնքան, որքան կարիք կլինի, իր առաքելությունն ու ապրելու իմաստը հիմա միաձուլել է հայրենիքի սահմանին, միայն այստեղ խրամատում է հանգստություն գտնում, այստեղ առաջնագծում տղերքն ավելի մոտ են, Նարեկն ավելի մոտ է։ Նաիրա Համբարձումյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։